Սեմինար Հայաստանի քրեակատարողական հիմնարկների ներկայացուցիչների համար մտահղացումը նոր սերունդ մարդասիրական հասարակական կազմակերպությանն է։ Դասընթացներն անցկացվում են օրենքի գերակայությունը հանուն փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությանը Հայաստանում ծրագրի շրջանակում։ Խնդիր է դրված բարձրացնել պետական և ոչ պետական կառույցների մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների ներկայացուցիչների իրազեկվածության մակարդակը, խտրականության դեմ պայքարի և խոշտանգումների վերաբերյալ։ Փորձագետը ներկայացրել է Ստամբուլյան արձանագրության նպատակն ու նշանակությունը քննարկման ընթացքում քրեակատարողական հիմնարկների ներկայացուցիչները խոսել են ոլորտի խնդիրներից։ Իրականացնում ենք դասընթացներ տարբեր ոլորտի ներկայացուցիչների համար, և կոնկրետ ծրագրի առանձնահատկություններից մեկը այն է, որ դասընթացում մենք յուրաքանչյուր ոլորտից ընդգրկում ենք մեկական ներկայացուցիչ Հայաստանի մարզերից և Երևանից։ Դասընթաց ծրագիրը մենք մեկնարկել ենք 2015 թվականի հունիսից, և ծրագրի շրջանակներում երկու մասից է բաղկացած ծրագիրը։ Մի մասով իրականացնում ենք դասընթացներ, իսկ արդեն մյուս մասով հանդես են գալիս օրենսդրական տարբեր փոփոխություններ իրականացնելու նախաձեռնություններով։ Աշխատանքային քննարկում է տեղի ունենում Ստամբուլյան արձանագրության վերաբերյալ խոշտանգումների կանխարգելման թեմայով, որի հիմնական նպատակն է խոշտանգման վատ վերաբերմունքի դեպքերի ճիշտ փաստաթղթավորումը և արդյունավետ քննություն իրականացնելը, թե ինչպես է իրականացվում։ Բայց այս թեմայի ընտրությունը չի նշանակում, որ Հայաստանում առկա բավականին մեծ պրակտիվն է, խախտումների, որ հանգեցրել է թեմայի ընտրությանը։